Հայ կինոն սկսվեց գրական երկի էկրանավորմամբ 1925 թվականին էկրան բարձրացավ Նամուս ֆիլմը Շիրվանզադեի համանուն վեպի մոտիվներով։ Հայերեն առաջին հնչյունային ֆիլմը նույնպես գրական հենք ուներ։ 1935 թվականին Համո Բեկնազարյանը էկրանավորեց Գաբրիել Սունդուկյանի Պեպոն։ Եվ խորհրդանշական է, որ այդ ֆիլմում հնչող հանրահայտ երգի բառերը գրել է Եղիշե Չարենցը, որի տուն թանգարանում են գտնվում այժմ։ Ուշագրավ եւ խորհրդանշական է նաեւ այն, որ հայ կինոյի վերջին պրեմիերան Հայկ Օրդյանի Զուլալին նույնպես ներշնչված է գրականությունից։ Ինչ յուրահատկություններ ունի գրականության կինոն, ինչ է կորցնում այս կամ այն գիրքը էկրանավորվելիս, գիրքն է պայմանավորում կինոյի փառքը, թե հակառակը։ Ահա այս հարցադրումների հենքով այսօր Հայկ Համբարձումյանի հետ զուգահեռ կընթերցենք հայ գրականության կինոն, ողջույն Հայկ։ Ողջույն Արմենիկ։ Սիրում ես դու հայկական ֆիլմեր, գիտեմ, եւ մեր զրույցը այդ առումով կարող է շատ պրոդուկտիվ լինել։ Ինչու է կինոն դիմում գրականությանը, ըստ քեզ։ Այլտեղ չունի գնալու։ Առաջին եւ ամենակարճ պատասխանը եւ սկզբնավորումից ի վեր ոչ միայն հայ իրականության մեջ, այլ ընդհանրապես, եթե տեսնենք, իհարկե պատրաստի տեքստերը կան, գուցե սցենարական դպրոց կոչվածը դեռևս մի փոքր ավելի ուշ է ձևավորում, ըստ այդմ էլ այս պատրաստի տեքստերը շատ հարմար են ֆիլմ դառնալու եւ ընդհանրապես եւ հատկապես օրինակ դասական գործերի էկրանավորումները եւ համաշխարհային կինոն էլ, եթե չեմ սխալվում, Ֆրանսիայում երբ որ սկզբնավորում է եւ այլն, այնտեղ էլ սկսում են դասական գրականության գործերի էկրանավորումներից, որովհետեւ իրապես շատ հարմար է, գուցե կինոն ցանկանում է օգտվել նաեւ գրականության այս փառքից, բայց համենայն դեպս հետագայում այնպես է ստացվում, որ գրականությունն էլ օգտվում է կինոյի փառքից եւ շատ հաճախ գրքերի, օրինակ վաճառքները նաեւ մեր օրերում մեծ այդպես ծավալներ են ստանում, երբ որ էկրանավորում են, նույնիսկ այստեղ ուրիշ մի խնդիր էլ կա, կարող է գործը շատ թույլ լինել գրական, բայց մեկ էլ կինոյի շնորհիվ այնպես տարածվել եւ հեղինակն դառնա նույնիսկ այսպես դասական։ Այդ հարցադրումներ են, որ կուզենայի մի փոքր ավելի մանրամասն քննարկենք, դες այսօր կինոյում հատկապես համաշխարհային շատ կարևոր դերակատարություն ունի սցենարիստ ասված, սցենարիստներ կան, դերասաններից շատ են, չէ՞։ Արտադրվում, բայց նախկինում օրինակ հայկական կինոն վերցնում էր ահա այդ պատրաստի գործերը եւ տես մենք նշեցինք, որ Նամուսը առաջին ֆիլմը, Պեպոն առաջին հնչյունային ֆիլմը, սրանք նաեւ ունեն մի շատ կարևոր զարգացում, սրանք պիեսներ են, այո, գրական հիմք ունի, Զարեն եւ հաջորդող էլի ֆիլմեր, որոնք գուցե այդքան անհայտ են, բայց ամենայն դեպս հայերի կյանքի մասին չէ, եզդիների կյանքի մասին է, բայց էլի հեղինակը հայ է։ Բայց այս պիեսներ են, այսինքն պիեսը նաև հնարավորություններ նախապես բեմադրվելու եւ բեմադրվել են, հա, եւ Նամուսը եւ Պեպոն, հետագայում ֆիլմ դարձած պատվի համար, էլի նույն Շիրվանզադեից Շիրվանզադեն ամենաշատ էկրանավորված հեղինակն է վիճակը։ Այո, իհարկե, նախ քանի որ դիալոգները կան, ամենակարևոր բանը թերևս կինոյում, այսինքն այս զրույցը կա, որը կինոների հիմքն է եւ հաճախ օրինակ ասում են հայ կինոյում դա ամենաչստացված մասն է եւ նույնիսկ գրականության հաճախ մեղադրում են լավ դիալոգներ չունենալու մեջ եւ այստեղից էլ կինոն էլ չի կարողանում օգտվել եւ հաճախ իրենք հեղինակները, սցենարիստները ստեղծում են այս դիալոգները կամ նույնիսկ այլ գրողների են մասնակից դարձում դիալոգների ստեղծման, օրինակ գիտես Սարոյան եղբայրներում դիալոգների հեղինակը Հրաչ Մաթևոսյանն է, այո, եւ նաեւ այս ֆիլմի այդ հիշվող արտահայտությունները շատ տպավորիչ, դիպուկ։ Իհարկե կինոն պատրաստի այդ բոլոր նյութը պատրաստի տարս, այլ խնդիրը, որ հատկապես դասական գործերի էկրանավորման դեպքում, երբ որ 20-21-րդ դարում արդեն վերցնում են դասական ինչ-որ մի գործ էկրանավորելու 19-րդ դարի հեղինակի դիցուկ, բոլորովին այլ միջավայր եւ նշանային համակարգ է տեղափոխվում փաստորեն այս գրականությունը եւ այստեղ ասեն համահեղինակ է դառնում ռեժիսորը կամ սցենարիստը, որովհետև իր ժամանակակից հայացքով փորձում է դիտել այս դասական գրականությունը, դասական գրական ստեղծագործությունը։ Եվ խնդիրը ոչ միայն այն է, որ հաճախ արդիականացվում է ամբողջ այս պատումը, կարող է մեր ժամանակակից իրականության մեջ էլ ծավալվել, դրա օրինակներն էլ ունենք նույն Շիրվանզադեի։ Այո, վերջերս պատվի համար քաոսը սերիալի ձևով ներկայացվեց, այլ ամբողջ այսպես նշանային համակարգը, գաղափարաբանությունը, հայացքն է փոխվում։ Այստեղ գրականությունը իհարկե տուժում է, որովհետև այն ինչ որ գրել է հեղինակ կամ այն միջավայրում իրականության մեջ մթնոլորտում որ ստեղծվել է այդ գործը ընդհանրապես չի փոխանցում։ Այստեղից վերցնում են միայն այն գաղափարները, որոնք կարծես թե արդիական են կամ հեղինակները այնտեղ
ժամանակակից հեղինակները, այսպես ասած, ռեժիսորը, սցենարիստը այնտեղ գտնում են այդ արդիականությունը եւ բեմադրում են։ Ինչ որ առումով հաճախ ասում են, որ այս դասական գործերի էկրանավորումները նպաստում են, որպեսզի նոր սերունդը, արդեն նոր միջոցների ազդեցությամբ կարողանա այս գործերը ընթերցել, որովհետեւ ինչ որ բաներ այդուհանդերձ այնտեղ հնացել է եւ դժվարությամբ են ընթերցում։ Այսինքն երկու այստեղ փոխադարձ բան կա, գործը ինչ որ չափով տուժում է, բայց հույս կա, որ ֆիլմը դիտելուց հետո մարդիկ կգնան այդ գործը կկարդան։ Որոշ դեպքերում այդ հույսերը արդարացվում են որոշ հասարակություններում, օրինակ ես գիտեմ Բուլգակովի Վարպետը եւ Մարգարիտան վեպը, երբ որ էկրանավորվեց սերիալի ձևով Ռուսաստանում, դրանից հետո այդ գրքի վաճառքները Հայաստանում էլ այդ նույն պատկերն է, եւ քաոսի, եւ պատի համարի, եւ առավել եւս վերջին ուսուցիչ է, որ Վարդգես Պետրոսյանի գրքի իման վրա նկարվեց, այդ խնդիրը տեսանք։ Տեսեք, դու հիշեցիր Սարոյան եղբայրներ ֆիլմը, ինձ համար օրինակ շոկային բացահայտում էր, երբ որ Գուրգեն Բորյան անունով հեղինակ ենք ունեցել, նրա կենսագրությունը կարդացի հետեւյալ նախադասությունը, որ այդ ֆիլմը նկարվել է Գուրգեն Բորյանի համանուն պիեսի հիման վրա։ Ես վստահ չեմ, թե Հայաստանում մարդ կգտնվի, որը կարդացել է այդ պիեսը։ Ինչպես է ստացվում, որ անհայտ, ըստ ամենայնի թույլ, որովհետև այնտեղ նշեցիր, որ դիալոգն էլ Մաթևոսյանն է գրել, տեքստը կարողանում է դառնալ լավ կինո եւ մենք կարող ենք նաեւ բազում օրինակներ բերել, երբ որ հրաշալի գրքերը, օրինակ Շահեն Թաթիկյանի Բալենին դարձել է շատ թույլ կինո, ապրեցեք երկար, հա, վերնագրով։ Ինչպես է ստացվում այստեղ ռեժիսորի մեղքն է դերասանների, թե կինոն բացահայտում է այդ գիրքը իրականում ուժեղ է, թե թույլ։ Չեմ կարծում, որ կինոն բացահայտում է գիրքը իրականում։ Պոտենցիալը չէ բացահայտել, Սարոյի եղբայրների պոտենցիալը։ Իհարկե, տեսականորեն եւ նաեւ գործնականում գրականությունը շատ ավելի հարուստ եւ բազմաշերտ է, քան հնարավոր է պատկերել էկրանի վրա, քան հնարավոր է պատկերել դերասանական խաղով, այդ գրականության բազմաշերտությունը, չգիտեմ, խորությունը կամ այդ տեքստի ուղակի հարստությունը եւ հատկապես այն տեքստերի, որոնք այդպես ավելի շատ այսպես փիլիսոփայական խորհրդածություններ են, բաներ են ներկայացնում, դրանք շատ դժվար է ներկայացնելը։ Եվ այս դեպքում կարող է շատ խորը այդպես բազմաշերտ գրական ստեղծագործություն լավ ֆիլմ չդառնա եւ ընդհակառակ ավելի սյուժետային գծերով հարուստ գործը, որտեղ այդ դիպաշարը զարգանում է, դիալոգները շատ են, դա վերածվի լավ գրական ստեղծագործության։ Եթե կառավարում ես սյուժեն, տես ցանկացած գիրք ունի սյուժե, հա, գիտենք, եւ ստացվում է, որ կարող են լինել շատ թույլ գրքեր լավ սյուժեով, որը հետաքրքիր կտանի դեսուդեն եւ ստացվի այդ առումով։ Այո, իհարկե դինամիկ պատումը բան ավելի այսպես ֆիլմ դարձնելը ավելի հեշտ է եւ դրանից կինոն անպայմանորեն շահում է։ Կինոյի այլ ժանրեր իհարկե կարող են լինել ոչ այսպես ավելի մի փոքր ավելի գրականությանը մոտեցող, դինամիզմը մի քիչ պակաս, ավելի փիլիսոփայական, արթհաուս եւ այլն, որոնք կարող են այդ տեսակ տեքստեր եւ անդրադառնում են այդ տեսակ տեքստերի եւ դրանք ֆիլմերին են վերածում, բայց դրանք լայն այսպես հանրության ուշադրության մի պահ մոռանանք, գրականագետի բախումներ, արագ զարգացող սյուժե, գիտենք այդ դեպքերը, որոնք պետք է գրավեն։ Գրականագետին կոնկրետ կինոն օգնում է նորովին կալել գիրքը։ Ես կարող եմ ասել իմ օրինակով, այո, դու երևի կմանրամասնես, տես սովորաբար երբ որ մենք խոսում ենք այսպես համատեքստային գրականության մասին, որ հա գրողը ստեղծում է տարբեր գործեր, բայց դրանք արձագանքում են միմյանց միջև, ավելի շատ հակված էինք խոսել Հրանտ Մաթևոսյանի մասին, հետո անկախության շրջանում նաև Լևոն Խեչոյանի մասին, բայց կա մի հրաշալի ֆիլմ, չգիտեմ ովքեր են նայել, կոչվում է Լուսաբացից առաջ կամ Արևածագից առաջ, որը հյուսված է Աքսել Բակունցի տարբեր պատմվածքներով, հա, այնտեղ միախառնված է Նամակ Ռուսաց թագավորին պատմվածքը, Խոնար աղջիկը պատմվածքը, Օրանջիա պատմվածքը, Մինաբիբին պատմվածքը, Սպիտակ ձին պատմվածքը, այսինքն մի քանի պատմվածքով ստացվել է մի ֆիլմ, որտեղ դու սյուժեի ոչ մի թերություն չես կարող նկատել։ Դա օրինակ ինձ կոնկրետ օգնեց բացահայտել այդ համատեքստայնությունը նաև Բակունցի արձակում։ Կան այդպիսի այլ օրինակներ, եթե հիմա փորձենք։ Անպայմանորեն, օրինակ Աղասի Այվազյանի սցենարներով գրված, նրա գործերի իման վրա գրված գործերում Եռանկյունին, Հայրիկ եւ այլն, շատ նոր այդպես շերտեր անպայմանորեն բացահայտվում են։ Հրանտ Մաթևոսյանի գործերի հիման վրա ստեղծված ֆիլմերում, հատկապես մենք ենք մեր սարերում, նոր բաներ
անպայմանորեն կան, որովհետև հեղինակը շարունակել է աշխատել եւ այստեղ կարեւոր է նաեւ էլի ռեժիսորի հայացքը, թե ինչ է դուրս մնացել եւ ինչ է եկել, եւ այս դեպքում դու կարող ես տեսնել այդ ժամանակի մեջ գործից մի փոքր ուշ ստեղծված այդ ֆիլմում մենք տեսնենք այդ ժամանակի մտայնությունները, գաղափարախոսությունը, ինքնին այդ կինո այդ գործարանի կամ նաև որոշակի այսպես իշխանական դիսկուրսներ այդտեղ տեսնենք, թե ինչպես են նրանք կարողանում ֆիլմը օգտագործել այդ գաղափարախոսություն ներկայացնելուն շատ հաճախ։ Բայց մի կարևոր այդտեղ խնդրի ենք բախվում, որի շուրջ էլ կուզեի խոսել, տես մենք խոսում ենք գրողի մասին, հետո սցենարիստի մասին, բայց ֆիլմեր կան, որտեղ գրողն ու սցենարիստը նույն մարդն են։ Կոնկրետ մենք ենք մեր Սարի դեպքում Մաթեոսյան, Եռանկյունու դեպքում Աղասի Այվազյան, դե հայրիկը, ընտանիքի հայրը պատմվածքի հիման վրա էր։ Հիմա տես, ինչն է այստեղ ինձ միշտ զարմացրել։ Հատկապես Մաթեոսյանը ֆիլմում փոխեց շատ բան։ Եվ նրանք ովքեր կարդացել են վիպակը, գիտեն, որ դա տարբեր բան է կինոից։ Բայց մի հետաքրքիր ֆենոմենն էլ կինոները եկան ըստ էության, չասեմ մոռացնել տալու այդ վիպակները, այլ մի փոքր երկրորդական պլան մղելու, որովհետև տես Աղասի Այվազյանը երկու ընտրանի է կազմել սեփական ձեռքով, իր լավագույն գործերի ընտրանի, եւ երկու դեպքում էլ Եռանկյունի չի ընդգրկել։ Երևի արդեն որոշակի տպավորություն գուցե ստեղծվել է եւ մտածել է, որ կարող է պատմվածքը տուժը, չեմ կարող ասել ճիշտ ասած մեկնաբանությունը չգիտեմ, բայց ամեն դեպքում գրականագետի եւ ընթերցողի համար հետաքրքիր կլինի ֆիլմը դիտելուց հետո թեկուզ գնալ եւ ընթերցել պատմվածքը եւ այստեղ տեսնել թե ինչ է փոխվել, երբ որ հեղինակը մի հոգի ստեղծում է գործը եւ հետո մի ամբողջ թիմ աշխատում է, այսպես ասած, տարբեր հայացքով, ակնկալիքներով եւ նպատակներով եւ ստացվում է այլ լեզվով, կինո լեզվով արդեն բոլորովին չասենք, բայց նոր մի ստեղծագործություն, որը ամեն դեպքում երկարացնում է գրական ստեղծագործության կյանքը, բայց իր յուրահատուկ ուղերձներն է փոխանցում։ Նույնն էլ մենք ենք մեր Սարերի դեպքում է։ Իհարկե բազմաշերտ արձակը Հրանտ Մաթեոսյանի, նաև Աղասի Այվազյանի տարբեր ընթերցումների, հավելումների եւ կրճատումների, այսպես ասած, հնարավորություն տալիս է զուտ կինոյի տեսանկյունից, ոչ թե ինչ-որ մեկը կրճատի կամ հավելի ինչ-որ մի բան, եւ բայց գիտենք, որ նույն Մաթեոսյանը շատ դժգոհ էր իր ստեղծագործությունների վրա հիման վրա ստեղծված ֆիլմերից, որովհետև ամեն դեպքում կինո արտադրություն է, ժամանակ է, դիտողների ակնկալիքներ են, շատ ուրիշ բաներ կան, որոնք երբ որ գրական լեզվից, այսպես ասած, կինո լեզու է դառնում, շատ բան փոխվում է անպայմանորեն։ Բայց մյուս կողմից չես մտածում, որ ամեն դեպքում կան կինոյի ուղերձները այլ կերպ են կալվում։ Մենք ենք մեր Սարերը լայն հանրության մեջ, այսպես բավական պարզ, այս մի քիչ հումորիկ դետեկտիվ պատմություն է կալվում, թեև այնտեղ շատ խորը ուղերձներ կան, իհարկե։ Այկ ամեն դեպքում չկան կինոյի գրողներ եւ չկինոյի գրողներ։ Տես ինչու եմ այս հարցը տալիս, դու էլ նշեցիր, որ Շիրվանզադեն ամենաէկրանավորվածն է, հա, Նամուսը պատի համար է, Քաոսն, որում քաոսը եւ Բուն ֆիլմը, կարծեմ 70 թվականին հետո դրա արդեն նորացված տարբերակը մեր ժամանակներում, բայց օրինակ Նարդոսի պես հեղինակը, որ ըստ էության իր աշխարհով, սյուժեներով, այդ սուր, այդքան չի տարբերում Շիրվանզադեից, էկրանավորվել է միայն վերջերս սերիալի տեսքով սպանված աղավնին հանրահայտ երևի մարդիկ տեսել են։ Կան կինոյի գրողներ եւ չկինոյի գրողներ, կան հեղինակ, որոնց ընդհանրապես չի կարելի էկրանավորվել, որտեղ մենք տեսել ենք նույնիսկ անհնար բաներ էկրանավորված, ընկեր Փանջունի, չգիտեմ, Թումոյանի աղքատի պատիվը, հազար բան։ Կարևոր թե ինչ են գտնում այդ հեղինակի ստեղծագործության մեջ հետագայում եւ որքանով այդ ստեղծագործությունը իր բովանդակությամբ համապատասխանում որևէ ժամանակի, այս դեպքում մեծ մասամբ սովետական իրականության գաղափարական պահանջներին, որպեսզի ի վերջո գումարտան, որպեսզի այդ ֆիլմը նկարվի։ Գուցե հնարավոր է Նարդոսի ստեղծագործության մեջ էլ համապատասխան ինչ-որ բաներ գտնել։ Այսինքն գրողից չի, այդ ռեժիսորից է։ Գրողից ինչ-որ չափով կրկին, ինչպես ասացի, գրական ավելի հարմար են սյուժետավոր պատմություններ, այսպես ասած, էկրանավորման տեսանկյունից, բայց ուղղակի պետք է համապատասխանի այդ շրջանի գաղափարախոսության, դիցոք սովետական շրջանի գաղափարախոսության պահանջներին, կամ եթե այսօր է էկրանավորվում, պետք է համապատասխանի մեր իրականության պահանջներին, գուցե համապատասխանի այն դերասաններին, որոնց ռեժիսորը տեսնում է դերերում, այստեղ շատ նուրբ հարցեր կան, բացվում են նոր խնդիրներ։ Իհարկե, այսինքն համապատասխանությունը, թեև տեսնում ենք իհարկե ցավոք
մեր այդ նույն ֆիլմերում հիմնական նույն մարդիկ են դերերը, շատ տարբեր տիպի դերեր իրականացնում, որովհետև այդ հրավիրյալ աստղեր են, նրանց արկայությունը արդեն որոշակի հաջողություն եւ մեծ քանակով դիտումներ է ապահովում, այստեղ եւ կինոն է տուժում եւ գրականությունն է տուժում եւ կարծես թե ասում ենք այո, մեր դասական հեղինակը Շիրվանզադեն օրինակ այսօր էլ արդիական է, բայց խորքում դրա վրա ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, ֆիլմի ուղերձներն էլ ուշադրություն չեն դարձնում, այլ այն ինչ որ դու տեսնես այլ սերիալում, որովհետև քրեական որևէ ժամանակակից սերիալ եւ այդ տեսակ մի սերիալ գրեթե նույնանում է, որովհետեւ նույն մարդիկ են խաղում, նույն կերպ են խաղում եւ այն ուղերձներն էլ ռեժիսորը չի կարողանում փոխանցել, որովհետեւ հաճախ ռեժիսորները, օպերատորները տարվում են իրենց այս կլիպային մտածողության, որովհետեւ նաեւ գովազդ ու տեսահոլովակներ են նկարում, մեկ է կտեսնես, որ սա ֆիլմ չէ, այլ տեսահոլովակների մի հավաքածու առանձին աստղերի մասնակցությամբ։ Եվ չես էլ հասկանում ինչ որ բան կա։ Ինչի մասին է, որն է ուղերձը ընդհանրապես, այսինքն եթե դու էկրանավորում ես դասական գործ, նպատակը ուղերձը չպետք է նույնանա, նպատակը միայն այն չի, որ գնա Շիրվանզադե կարդան դրանից հետո, դու պետք է ինչ-որ ուղերձ ունես, քո ժամանակի մեջ որքանով է կարևոր այդ միտքը, գաղափարը, խրատը, խորհուրդը, որ դու ուզում ես տալ ես երկրին, այս հասարակությանը։ Ես ավելին ասեմ, ես չեմ տեսնում, նույնիսկ թատրոնում հաճախ սա չեմ տեսնում, բեմականացվում են ինչ-որ դասական գործեր ինքնանպատակ, որովհետև այդպես եկել է ուղղակի մի քանի դերասան ավելացնելով, բայց դու պետք է ինչ-որ այս ժամանակի մեջ մի բան փոխես ի վերջո։ Ես ավելին ասեմ, նույնիսկ կա թյուր կարտիկ չէ, որ հապատվի համարը մոդեռնիզացրեցինք, մեր ժամանակներին դրեցինք, ուղերձներն ավելի հստակ են։ Ես կարծում եմ, որ ուժեղ կինոն, լավ գրականության հենքով ստեղծված կարող է այդ նույն ժամանակաշրջանը պահել եւ այդ ուղերձները տալ։ Լավ, մի կարևոր հարց է։ Շատ տարբեր կերպ կարելի է նկարել։ Հոլիվուդը անում է հրաշալի վերցնել Աննա Կարենինան, օրինակ հայտնի ֆիլմ կա, երևի մի 10 տարի առաջ նկարահանած, հիմա լավ չեմ ասում, վերցնել ինչ որ դրվագներ, թատերային ամբողջությամբ ներկայացնել թատրոնի ձևով, կարծես ամեն ինչ բեմի վրա է տեղի ունենում, տարբեր ուրեմն էպիզոդներով եւ դրանով ցույց տալ այդ իրականության ամբողջ թատերայնությունը, այդ գրվածքի, որովհետեւ դու կարդում ես, անհնար է չզգալ օրինակ այդ մթնոլորտը։ Նույն կերպ ես չեմ տեսել մի ֆիլմ, որ իսկապես թեկուզ մոդեռն արդիականացվի եւ այլն, բայց արտահայտի այդ մթնոլորտը, շունչը այդ գրական ստեղծարարության։ Կարծեմ, որ դա ոչ այնքան թատերանություն է, որքան էտիկետ, դա քննարկման այթեմ է։ Այդ մի շատ կարևոր բանի մասին էլ խոսենք, հատկապես ժամանակակից գրողների սակը հետաքրքիր տես։ Երբ որ ֆիլմաշարը նայում ենք, հայ ֆիլմի թեկուզ նկարած, չգիտեմ, Նամուսից մինչև որտեղ էր Մարտաստծո, որը առաջին բազմասերիալոց ֆիլմն է Զորայր Խալափյանի համանուն վեպի մոտիվներով, տես կնկատենք մի շատ ուշագրավ բան, ֆիլմերի նույնիսկ կարելի ասել 70-30 հարաբերությամբ ավելի շատ տեղ է տրվել գրական տեքստերին, ավելին ժամանակակից գրողների գործերն են էկրանավորվել։ Նույն Մաթեոսյանին նշեցինք, չմոռանանք Վարդգես Պետրոսյանի մենավոր ընկուզներին էկրանավորվեց, Զորիկին նշեցինք, Խալափյան, որի Թթենին նույնպես էկրանավորվեց, անգամ Շահեն Թաթիկյանի վեպերն էին էկրանավորվում։ Երբ որ անկախության շրջանն ենք դիտարկում, արդեն տեսնում ենք, որ ժամանակակից գրողի էկրանավորում քիչ կա։ Ես օրինակ շատ քիչ եմ հիշում, գոնե անուն հանած ֆիլմերից Պեր Զեյթունցյանի մի նայիր հայելուն ֆիլմներ էկրանավորվել։ Ինչու այսօր կինոն չի դիմում գրականությանը, գրականության մեղքն է, թե կինոյի ամենը։ Այստեղ էլի ինձ թվում է մենք հեշտ պատասխան չենք գտնի, որովհետև տարբեր հարցեր կան։ Ինչու էին նաև սովետական շրջանում էկրանավորում գրողներին, որովհետև այդ գրքերը արդեն հրատարակված կային եւ գաղափարը ցենզուրայի այս բանով անցած էին արդեն եւ հեծանիվ հայտագործելու կարիք կարծես թե չկար եւ հարմար էր եւ վերևներում ընդունում էին գումար էին տալիս ֆիլմը նկարահանում էր, բայց իհարկե չթերագնահատելով այդ գործերը, որովհետեւ այդուհանդերձ դրանք հարմար էին ֆիլմ դառնալու եւ հրաշալի ֆիլմեր ունենք։ Անկախության շրջանում այդ խնդիրը արդեն չկար եւ ուրիշ մի հարց, որ գուցե սովետական շրջանում այդ գրական մշակութային արվեստի դաշտը գուցե իրար հետ ավելի կապված էր։ Գրողներ, ռեժիսորները, օպերատորները, սցենարիստները ճանաչում էին այդ գրողներին։ Գրականությունը ընդհանրապես շատ գիտեր, որ նոր գիրք է լույս տեսնում, այդքան շատ չէր լույս տեսնում, ինչպես հիմա թերևս, նոր գիրք է լույս տեսնում, բոլորը գիտեին։ Գրական դաշտը արձագանքում էր, արվեստի դաշտը արձագանքում էր, հոդվածներ, քննադատություններ, բանավեճեր էին նույնիսկ լինում, այնպես որ սա նպաստում էր, որպեսզի կինոն գա գրականություն։ Այսօր էլ իհարկե մեր ռեժիսորները փնտրում են գրական ստեղծագործություններ, եւ հաճախ գրականության մեկնել չի, այսօր մեր գրականությունները դրա փնտրում են, որովհետեւ չեն ճանաչում, որովհետեւ դա գալիս է արդեն ռեժիսորներից եւ սցենարիստներից, նրանք նույնիսկ թատրոնում էլ գնում են արտասահմանյան ինչ որ հեղինակների գործեր բեմադրում են, երբ որ մենք
մեծ քանակությամբ դրամատիկական բավական լավ գործեր ունեն, որոնք կարող են մեր բեմ բարձրանալ, բայց չգիտես ինչու բոլորը ձգտում են թարգմանական ինչ-որ գործեր բեմադրել։ Ռեժիսորները չեն ճանաչում, որովհետև նախ չեն ճանաչում եւ չեն հասկանում նույնիսկ ժամանակակից հեղինակների գրածները, հնարավորություն տալիս է։ Այո, որովհետև այդ ձգտումը չկա, որովհետև նաեւ հաճախ մեր ռեժիսորները, նույնիսկ սցենարիստները գրականության մասին ունեն շատ կաղապարված պատկերացումներ։ Նրանք նախ պետք է հասկանան, դա սիրեն, կամ ձգտում են ինչ-որ շոու բիզնեսային ինչ-որ բաների, որպեսզի շատ այսպես հեռուստատող գրավեն, իսկ գուցե մեր գրականությունը այդ տեսակ բաների շատ հնարավորություն չի տալիս։ Ուրիշ տեղ են գնում, Հայկ, ամփոփելով մեր զրույցը, կա մի գրական ստեղծագործություն, հայ գրականություն, բնականաբար, որ միշտ ուզեցել ես էկրանավորվի։ Ես ունեմ օրինակ։ Շատ կան թերևս, չգիտեմ, օրինակ ցանկալի որ էլի Հրանտ Մաթևոսյանի ինչ-որ գործեր էկրանավորվեին, Աղասի Այվազյանի գործեր, որոնք այդպես սիրուն, Զորայր Խալափյանի ինչու՞ չէ, վեպերը, չգիտեմ, եւ վերադարձելով ձեր դիմանկարը, որ կարող է այդ շրջանի իրականությունը շատ լավ երևակել, ցանկանայի նույնիսկ պոեզիայի վրա հիմնված սցենարներ տեսնել, օրինակ Եղիշե Չարենցի, մեր գրողների կյանքի հետ կապված ինչ-որ ֆիլմեր լինեն, նրանց կյանքի դրվագներ հրաշալի կլներ, եթե Վիգեն Իսահակյանի Հուշերը հայրս գիրքը էկրանավորվեր, ընդ որում գեղարվեստական կարող է լինել, ոչ վավերագրական։ Այնպես որ շատ բաներ կա, իհարկե շատ կուզենայի, որ մի հրաշալի ֆիլմ ունենայինք մեր Սասնա Ծռեր էպոսի մոտիվներով։ Ես էլ իմ երազանքը բացահայտեմ եւ ավարտենք կարդալուց օրվանից միշտ մտածել եմ ինչ արտակարգ ինտրիգներով հարուստ, ամենամոդեռն տեսարաններով լեցուն ֆիլմ կլիներ Մուրացյանի Գևորգ Մարզպետունի։ Եվ այդ երազանքով էլ ամփոփենք եւ սպասենք, որ հայ ռեժիսորները դեռևս կդիմեն հայ հեղինակներին եւ հատկապես ժամանակակից հայ գրողներին։